գրեթե 1 տարի է։ Այս ընթացքում արձագանքները ինչպիսին են եւ դուք ինչ ակնկալիքներ ունեք ակցիայի։ Մենք առաջի հերթին ուզում ենք ասենք, որ մեր հայրենակիցները, ովքեր այսօր իբրև պատանդներ պահվում են Բաքվի բանդերում, մոռացված չեն։ Եվ ինչպես Նիկոլ Փաշինյանի համար է, որ Արցախի հարցը փակված է մեր ռազմաքաղաքական ղեկավարության հարցի հետ միասին, հայ ժողովուրդը չի կիսում Նիկոլ Փաշինյանի այդ կարծիքը, հայ ժողովուրդը համարում է, որ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը այսօր քաղաքական բանտարկյալ է, ովքեր որ իբրև պատանդներ պահվում են Բաքվի բանդերում, հայ ժողովուրդը չի կիսում Նիկոլ Փաշինյանի կարծիքը Արցախի վերաբերյալ, եւ մենք այսօր այստեղ ենք ասելու, որ այդ մարդիկ մոռացված չեն եւ նրանք պետք է դուրս գան այդ բանտերից, քանի որ մենք խոսում ենք մարդկանց կյանքի, մարդկանց ճակատագրերի մասին, այն մարդկանց, ովքեր ամեն ինչ արել են իրենց հայրենի հողը պահելու համար, իսկ Նիկոլ Փաշինյանի համար այդ հարցը փակ է եւ շուտով Բաքվում կայանալիք SOP 29 միջոցառման նախաշեմին մենք իրականացնում ենք տարբեր ծրագրեր, որպեսզի աշխարհին ասենք, որ Ալիևյան ռեժիմը պետք է վերջ տա իր տերորիստական քայլերին եւ բաց թողի բոլոր գերիներին եւ ռազմաքաղաքական ղեկավարությանը։ Նրանք մոռացված են եւ այսօրվա ակցիան ՄԱԿ-ի դիմաց, պահին ԱԳՆ-ի դիմաց, Ֆրանսիայի դեսպանատան, այնուհետև Ռուսաստանի դեսպանատան եւ ԱՄՆ-ի դեսպանատան մոտ մենք բարձրացնելու ենք այն հարցերը, որոնք որ մեր համար այսօր օրհասական են, եւ եւս մեկ անգամ կրկնում եմ, մեր հայրենակիցները մոռացված չեն, մենք ամենուր քայլեր ենք իրականացնում, հիշացնում ենք միջազգային հանրությանը, հիշացնում ենք մեր միջազգային գործընկերները, օգտագործելով նաեւ որպես կուսակցություն մենք մեր հարտակները օգտագործում ենք միջազգային գործընկերների հետ մեր շփումները բարձրացնելու այդ խնդիրը, եւ ես վստահ եմ, որ միասնականության արդյունքում հնարավոր է ինչ-որ լուծումներ ստանալ։ Նամակներ այս տարիների ընթացքում եւ ՄԱԿ-ի գրասենյակ եւ տարբեր դեսպանատումներ ներկայացվել են։ Հիմա ինչ ակնկալիք ունեք, որ իսկապես այս անգամ ականջալուր կլինեն եւ նաեւ այ այս հանգամանքը հաշվի առնելով, որ ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության գագաթնաժողովն լինելու եւ իսկապես պահանջատեր կլինեն այս հարցում։ Մենք որպես Հայաստանի Հանրապետության ժողովուրդ պարտավոր ենք իրականացնել այդ քայլերը, պարտավոր ենք բարձրաձայնել այդ խնդիրները, որովհետև Հայաստանի Հանրապետության իշխանությունը տուրիստի կարգավիճակում է, Հայաստանի Հանրապետության վարչապետը հեծանվորդ է դարձել եւ այս շենքը իրականացնում է տուրիստական գործակալության ֆունկցիա, ոչ թե արտաքին գերատեսչության, այն է զբաղվել Հայաստանի Հանրապետության արտաքին հարաբերություններով, Հայաստանի խնդիրները բարձրացնելու եւ հայ ժողովրդի խնդիրները բարձրացնելու։ Այս մարտիկ զբաղվում են ቱրիզմով եւ մենք այսօր այստեղ ենք, որ ասենք, որ սա ቱրիստական գործակալություն չի, սա մեր արտաքին կապն աշխարհի հետ, եւ այս շենքում պետք է մարտիկ աշխատեն ի նպաստ Հայաստանի Հանրապետության ժողովրդի եւ բարձրացնեն այն հարցերը, որոնք մեր համար օրհասական են, այն է Հայաստանի Հանրապետության եւ հայկական Արցախի ապագան։ Մենք պետք է վերականգնենք հայկական օրակարգը, որը եղել է մինչեւ 2018 թվականը մեր երկրում, եւ մենք պետք է բարձրացնենք, որպեսզի աշխարհը հասկանա, որ Նիկոլ Փաշինյանի օրակարգը կեղծ է եւ ժողովուրդը չի կիսում Նիկոլ Փաշինյանի օրակարգը։